Unë më dohëll i starë në. Unë më dohëll për që s'me nda kem para punë. Orë sa në s'numa. Okë në lëvë. Gjëgaj në asë në lëvë. Okë në më mëftë në në havakë. Anë së nërë në glësë në mga. Es gjurën voshim kharalu tërë që ka. Kuzey gyrun mart kikl neyi, xaral terer el neyir, xanut el neyir, iste xanut kar kandelen, ekelen kandelen, etran kuzey el neyir. Azay neyir nesnir gütü vaganin, ekelen gyan bak yoğun. Masna kselim kelvecari martelin azada kırmış eto aşkatelim sotki zoramasın. Ben çevim oraya gelin size her yotana suna ıntanik bana kumeyin. Tarbir teğiriz, bakı, kirova deyiz. Tarbir teğiriz en yaka size akro. Kamans kamans inisini çor sin güvec tıvaganları çıksılın artan arda kahtel. Tıvaganın kadar çelin. Մենք մնացել են բոլորովին 20-ին գրիշ, որից 22-ն բնակում, 23-ը 22-ն եսրոպեին բնակում են։ Եմ աղթ դժվար էր ապրել, շատ դժվար, գոշ չկար, ոչ ում բան չկար, դաժը անասնապահություն էր դժվար։ Մարդկանց դե տարիներին սովեր էր, էլի հաս, բանալբեքի դժվար էր աշխատելը։ Եմի շատ լավ է, բավարարված են ժողովրդը լավ են ապրում, անասնապահություն է ասոբենի, մեր մոտ անասնապահություն, կարտոֆիլա, հողագործությունը, ով աշխատում է, այնա լավ է ապրում, էլի, եմի լրիվն է չարչարում են, ստե կամ պիտի պոստում աշխատեն, կամ է պիտի անասուն պահեն, երիտասարդներ եմի քիչ դժգոհում են այդ անասնապահությունից, պոստերն են լինում, մի ամիս հետում են, գալիս մի 50-ը, վերջո երկու ամիս տունում են։ Ինչքան այդ գյուղում մանուկես տենում, բացի 3 հոգուց, լրիվին թորնել են։ Ուզում ասեմ, թե բարեկամությունը ենք մնացած այդ գյուղում։ Հավաքում ենք, նոր տարի ենք նշում, տենց ուրախանում ենք, էլի մեկ-մեկ։ Էլ իմ երիտասարդությունը, մանկությունը վերջացած է, մնացած այս երեխոցն էլ պիտի միայնեցին, որ իրենք էլ կարան մայրաքաղաք է թան, գան, այդի դպրոցի կազմակերպությունից է, այդ կուրթության գիտության նախարարի գործա, որ երեխիք տանեն, մանգան, երեխիքներ ինչ-որ մի բան տենան, հետամնաց չլինեն, էլի հետամնաց երեխիք չմնան։ Ես գուզեմ, որ մտնեմ գյուղ, այն ամենակ բարի բարլուստալով էլ, հիմի մեկ տուն ստեղա, մեկ ընդեղա, ով առանքները մթողել են, գնացել են, երիտասարդները թող գնացել են եկել են ծնողներին տարել, երիտասարդները թող գնացել ծնողները մերը տարած թաղածա, էլ չկան, այդ տներն էլ բլուել է, քանդվել է, ոչ եկել են, ոչ ունդա, դենց է մնաց, ով էլ նի կտխրի, որովհետև ես մի մետր հողի համար եմ ես արյուն թափել, որովհետև ես մի մետր հողի համար եմ ես կռվել, հիմիկ ես հողերը ազատ, մեր ժողովրդն է, ոտա երկիրներում,